ավտոտրանսպորտային միջոցների օգտագործումից բխող պատասխանատվության պարտադիր ապահովագրության օրենքում առաջարկում ենք փոփոխություններ եւ լրացում։ Ըստ էության բովանդակային իմաստով առաջարկում ենք մոպեդները, տրիցիկլները եւ քվադրիցիկլները եւս բերել պարտադիր ապահովագրության դաշտ, հաշվի առնելով, որ վերջին շրջանում մեր ճանապարհային երթևեկության մեջ ավելացել են այս տեսակի տրանսպորտային միջոցների, ուրեմն քանակը, զուտ նաև վիճակագրական տվյալներ ներկայացնեմ։ Մարտի 1-ի երեկվա դրությամբ մենք ունենք երկրում հաշվառված երկանիվ մոպեդ 2594, եռանիվ մոպեդ 29, տրիցիկլներ եւ քվադրիցիկլներ միասին վերցրած 127 եւ տեսնում ենք, որ ուրեմն ճանապարհային երթևեկության մեջ նրանց ինտենսիվությունը մեծանում է, ըստ այդմ առաջարկում ենք պարտադիր ապահովագրության պահանջի դրույթը տարածել նաև տվյալ տրանսպորտային միջոցների վրա։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Հարցեր հիմնական զեկուցողին։ Գեղամ Մանուկյան։ Պարոն Ղազարյան, այդքան ամբողջ քաղաքը գիտի այդ մոտոների, հատկապես հնդիկների վարած մոտոների հետ կապված պրոբլեմ, որ վերահսկողությունը ոնց է լինելու, որովհետև ինքը սարսափելի բան է, էլի, բարդ աշխատանք է։ Երկրորդը, չգիտեմ, հասցեատերը դուք եք, թե ոչ, ես իրականում վարորդ չեմ, բայց շատ-շատ հաճախ այդ բողոքը լսում եմ, հետևյալի մասին է։ Էլեկտրոմոբիլների ընդհանրապես գույքահարկի հետ կապված, ձիաուժի հետ կապված։ Որոշ ժամանակ առաջ ձևավորվել են մի քանի ընկերություններ, որոնք բավականին մեծ գումարի վարձատրության դիմաց թեստ են իրականացրել եւ մեքենայի ձիաուժը իջեցրել են։ Այսինքն պայմանական, այսպես ասեմ, շատ էլ չեմ հասկանում այդ մեքենաներից։ Tesla X մեքենային մարդը 250,000 դրամ վճարել է, ձիաուժը իջեցրել է, ինքը գույքահարկը ավելի քիչ է վճարում։ Մնացած նույն մեքենաները ձիաուժը ավելի շատ են վճարում։ Այսինքն, եթե մի մեքենային տեստ են անում, համարում են այս մոդելի մեքենայի ձիաուժը ցածր է, հնարավոր չի դա տարածվի բոլորի վրա։ Հա։ Շնորհակալություն։ Առաջի հարցին, ինչ վերաբերում է վերահսկողության էլեմենտին, պարոն Մանուկյան, հենց դրա համար էլ նաև այս կարգավորումն ենք նախատեսում, որպեսզի ուրեմն դրանցից բխող պատասխանատվությունը, դրան շահագործումից բխող պատասխանատվությունը ապահովագրվի եւ մենք տենդենցը նկատել ենք, ասում ենք վերահսկողությունը ինչպես է իրականացվելու, ինչպես այլ տրանսպորտային միջոցների պարագայում, թե տեխնիկական միջոցներով, թե պարեկային ծառայության ուրեմն ուժերով վերահսկողություն պետք է իրականացվի այդ մեթոդներով, բացի այդ մենք սահմանել ենք նրանց պարտադիր հաշվառման պահանջ, այսինքն նույնականացուցիչ գոյություն կունենա, ունի արդեն նույնականացուցիչ եւ ուրեմն նույնականացվելու է եւ պատասխանատվություն է սահմանվելու այս նույն գործիքակազմով ինչ որ այլ տրանսպորտային միջոցների նկատմամբ։ Հիմա սա ավելի ենք խստացնում այն տրամաբանությամբ, որ դրանց համար լինեն ապապայմանագրեր, դրանց համար լինի պարտադիր ապահովագրության պահանջ։ Երկրորդ հանգամանքը, երկրորդ հարցը բնականաբար չի առնչվում այս նախագծին, բայց անդրադառնամ էլեկտրոմոբիլների ուրեմն ձիաուժի հաշվարկմանը։ Կառավարությունում եւս այս ուղղությամբ քննարկումներ են իրականացվում։ Այստեղ մենք ունենք ԵԱՏՄ-ի պահանջներին համապատասխանության խնդիր, որովհետեւ ԵԱՏՄ-ի ուրեմն օրենսդրությունը ենթադրում է, որ մենք պետք է ունենանք միասնական էլեկտրոնային անձնագրեր այս մասով, եւ մենք տեխնիկական հնարավորությունների խնդիր ունենք նաև։ Հարգելի լրագրողներ, ձեզ հասկանում եմ, հետաքրքիր չի հարցը, որտեղ դուք չունեք այս տրանսպորտային միջոցը, բայց ցույց տվեք, մենք աշխատենք լռության պայմաններում ձեր։ Ըստ այդմ մենք ունենք որոշակի հաշվառման գործողությունների իրականացման հստակեցման անհրաժեշտություն, դրա համար ներքին գործերի նախարարությունը շրջանառության մեջ է դրել համապատասխան կառավարության որոշման փոփոխության նախագիծ տրանսպորտային միջոցների հաշվառման վերաբերյալ։ Առաջիկայում կընդունվի, թույլ տվեք դետալները հրապարակել այն պարագայում, երբ որ արդեն կընդունվի կառավարության որոշման նախագիծ։ Ուզում եմ ասեմ, որ այդ հարցը մեր ուշադրության կենտրոնում է, նույնիսկ մշակել ենք փոփոխությունների նախագիծ եւ շրջանառության մեջ։ Արձագանք։ Շնորհակալություն, այսինքն կարելի է արձանագրել, որ առաջիկայում հատկապես տարին նոր է սկսում, գույքահարկի վճարման փուլը չի սկսվել, նոր է սկսվել, կարելի է արձանագրել, որ այդ ձիաուժերի համահարթեցման մեխանիզմներ են մշակվելու եւ վարորդները անիմաստ շատ մեծ գումարներից ազատվելու է։ Պարոն Մանուկյան, մենք փոփոխություն ենք իրականացնում կառավարության այն որոշման մեջ, որը առնչվում է տրանսպորտային միջոցների գրանցմանն ու հաշվառմանը։ Մեր լիազորությունների տիրույթը գրանցում եւ հաշվառումն է, ոչ թե գույքահարկի որոշման կանոնները։ Ուղղակի սահմանված է, որ գույքահարկը որոշվում է ըստ ձիաուժերի, դա արդեն մեր կարգավորման տիրույթը չի։ Մենք հասկանում ենք, որ այս կարգավորումը որոշակիորեն ազդեցություն կունենա նաեւ գույքահարկի հաշվարկման բազայի վրա, բայց կրկին ցանկանում եմ շեշտադրել, որ մեր փոփոխությունները առնչվելու են կարգին եւ համահարթեցվելու է, թե ինչպես պետք է գրանցվի էլեկտրոնային, ներողություն, էլեկտրոմոբիլը։